Անից հարցազրույց վերցրեցին, նա սկսեց պաշտպանել այդ գիրքը, որտեղ իմիջիալուց ասեմ գրված է օրինակ մի հետևյալ նախադասություն. Ցեղասպանություն, որի մասին կան լուրջ կասկածներ և տակավին բուռն բանավեճ է ընթանում. Սա այդ գրքում է գրվում։ Մի հատ հարց տամ էլի, այս Իսկանդարյան Ալեքսանը հայ է, թե ուղղակի հայանուն ունի։ Ինքը Բաքվի հայ է, կոնկրետ հայտնի չի իր ազգային ցակումը, հա՞։ Ինչքան ես եմ տեղյակ, հայ է, Հայաստանում է ապրում, ծնվել է Բաքվում, մեծացել, սովորել այնտեղ, ներկայումս հաստատվել է Հայաստանում։ Իսկ ինչու է հաստատվել Հայաստանում, նա թող կարող էր հաստատվել Մոսկվայում, կարող էր հաստատվել Բաքվում կամ Անկարայում, նույն հաջողությամբ կարող էր ցեղասպանության դեմ պայքարել։ Ես շատ կցանկանայի, որ իրեն հրավիրեք ձեր հաղորդմանը և այդ հարցերը ուղեկցնեն, տեսնենք իր կողմից ինչպես է պաշտպանելու այս երկրի մեծ հաճույքով կզանգարեմ և կհրավիրեմ, ուղի եթեր անենք, ինքը թող Երևանում նստի, մենք կարող ենք դա անել և այստեղից մենք հարցեր տանք, չեմ կարծում, թե նա ուզենա նման ծրագրի հյուր լինել։ Ես էլ չեմ կարծում, որովհետև ինչպես նշեցի, իր գործունեությունը լրիվ հակասում է նման հայկական շահերից ելնող տրամաբանությանը։ Եվ ընդհանրապես նման մարդիկ ճշմարտությունից այնքան են խուսափում, ինչքան մութ ու լույսից։ Ինչևէ, երբ պաշտպանում էր այս գրքի մեջ պարունակված տարբեր հակահայկական ժխտողական նախադասությունները, նա նշեց, որ տվյալ հոդվացի հեղինակ Գյորգ Յուլուն, որը թուրք գիտնական է, հասարակական գիտությունների գծով, չի կարող ստիպված է օգտագործել ցեղասպանություն բառը չհակերտներում և նման արտահայտություններ անել, որովհետև Թուրքիայում կա 301 տխրահարճակ հոդվածը, որով գրեթե ամեն արտահայտություն կարելի է ընդունել որպես Թուրքիայի արժանապատվությունը ոտնարող և դատի տալ մարդկանց։ Դրանով իսկ Իսկանդարյանը կարծես թե առանց հասկանալու առաջ է մղում այն միտքը, որ Հայաստանում էլ է պետք նման մի օրենսդրություն, որը թույլ չի տա մարդկանց հայոց ցեղասպանությունը ժխտել, վերցնել ճակերտների մեջ, և նշել, թե դա մի եղելություն է, որի շուրջ կան լուրջ կասկածներ։ Շատ լավ, ես այդ Իսկանդարյանին եթե առիթ լիներ խոսելու, կհարցնեի, կասեի, պարոն Իսկանդարյան, օրինակի համար, դու ինչպես կարող ես բացատրել, որ իմ պապու բոլոր ծնողներին և մեր հարևանի պապերի ունած ծնողներին Թուրքիայում մորթեցին և նրանք չհասան Հայաստան, դա ինչպես կարելի է բացատրել։ Գիտեք, դժբախտությունը նրանում է, որ Իսկանդարյանը եզակի դեպք չի, Իսկանդարյանը ընդամենը մի անձ է ու նման օրինակներ շատ կան, հենց օրինակ բերեմ այս գարնանը, երբ որ հայ-թուրքական հակամարտության շուրջ ընթացող բանակցությունները զարգանում են և ավելի 23-22-ի գիշերը լուր տարածվեց այդ ռոդմեփի վերաբերյալ, ճանապարհային քարտեզի վերաբերյալ, մի ծակումով հայ Ռուսաստանի գիտնական Սերգեյ Արությունով անունով մեկին խոսեցրեցին Հայաստանի կենտրոն հեռուստաալիքի եթերից, այո, որը խոսում է ռուսերենով, որը արդեն Հայաստանի հայոց լեզվի օրենքի կոպիտ խախտում է, Հայաստանում ամեն հաղորդում պետք է առնվազն թարգմանվի, եթե ոչ հայերենով վարվի։ Եվ նա նշեց հետևյալը, վերջիվերջո, իհարկե նա պաշտպանում էր ներկայիս կառավարության ջանքերը հայ-թուրքական հակամարտության ուղղությամբ, նշեց վերջիվերջո, միթե հայերը թուրք մուսուլմաններ չեն սպանել, իհարկե ռուսերենով էր, ասում էր, իսկ մենք ինչքան մուսուլմաններ են հայերը սպանել, այսինքն փորձում էր ոչ թե բացեի բաց ժխտել ցեղասպանությունը, այլ փոքրացնել, մեղմել թուրքերի իրագործած ցեղասպանությունը, այդպիսով հավասարության նշան դնել Դայիչի և Զոհի միջև։ Դայիչի և Զոհի միջև։ Շատ լավ, Ստեփան, մենք գնալու ենք հիմա կարճատև դադարի, կվերադառնանք և մի փոքրիկ հատված էլ կդիտենք այն հարցազրույցից, որտեղ փաստաբանը փորձում է բացատրել, թե ինչու նման մարդկանց հարկավոր է վերջիվերջո հրավիրել դատարան և ի վերջո այս դատական գործընթացը ուր պիտի մեզ հանգեցնի, որն է մեր վերջնական նպատակը ի վերջո։ Բարեկամներ, մնացեք մեզ հետ, մենք շուտով վերադառնանք։ Բարեկամներ, մենք վերադարձանք, հիմա մենք կփորձենք մի քանի բառով խոսել այդ դատական ակտի մասին և մեկ րոպե ևս կդիտենք, բայց մինչև մեր հետ այս նյութին գնալը, Ստեփան, խնդրում եմ, դու մի բան էիր ուզում ասել այդ դատի մասին։ Նախ, ինչպես արդեն նշվեց, առաջին անգամ է, որ նման դատ է բացվել Հայաստանում ցեղասպանության ժխտման դեմ, ըստ դատական հայցի պահանջվում է
ժխտման հերքումը հրապարակել զանգվածային լրատվամիջոցներում, ինչպիսիք են Գոլոս Արմենի Չարտը եւ նաեւ հեռուստատեսությամբ։ Նաեւ պահանջում է արգելել ցեղասպանություն բառի չհակերտավոր օգտագործումը։ Եվ ինչպես ամենավեզենը նշեց տեսահոլովակի մեջ, սիմվոլիկ խորհրդանշական 1 դրամ է պահանջվում որպես փոխհատուցում։ Իհարկե հաշվարկ արվել է, բայց քանի որ այս դատը շահույթի հետապնդում, ուղղակի որպեսի նախադեպ լինի, կարևորություն կա այդ 1 դրամը պահանջելու։ Շատ է, եթե գերմանցիները կարող են դանել, մենք ինչու չեն կարող անել մեր երկրի համար, զարմանալու եմ, ինչ աշխանի կարելի է անգնել։ Այո, Գերմանիան, ինչպես նորից Արմենիայից նշեց հարցման սկզում, մեղա է եկել, այսպես ասած, մեղանչել է եւ միլիարդավոր դոլարների հասնող փոխհատուցում է վճարել հրեաներին եւ իսրայելի պետությանը, եւ կարծեմ նույնիսկ մինչ այժմ նման հարցեր փոխհատուցումներ գոյություն ունեն։ Առանց փոխհատուցման հայոց ցեղասպանության ճանաչումը դա անիմաստ մի երևույթ է։ Եթե պետք է ճանաչես, օքեյ, հանցանքը կատարել եմ, բայց դրա դիմաց ոչ մի փոխհատուցում չտրվի, անարդար այս ցեղասպանության հետևանքները դրանով չեն վերացվում։ Վերջիվերջո ցեղասպանությունը հայ ազգի համար հայրենիքի կորուստ էր, որը կորցնելով հայ ազգը չի կարող կենսունակ պետականություն ստեղծել այս մնացյալ հողակտորի վրա։ Հենց սկզբում նշեցի այդ տարբեր կազմակերպությունների կողմից հայ երիտասարդության ուղի լվացման մասին, այդ հարցերով են փորձում հենց հիմա դեռ այս ցեղասպանության հետևանքները շարունակել։ Ես ժողովրդավարություն բառը թարգմանում եմ հետևյալ կերպ. Հայաստանի Հանրապետության համար այն նշանակում է դռները բացել, ուղեղները բացել, հագուստները հանել եւ սպասել, թե ինչպես ճշնամին կգա եւ քեզ եւ բարոյապես եւ ֆիզիկապես կոչչացնի։ Դա ժողովրդավարության թարգմանությունն է հայերեն, Հայաստանի համար։ Ժողովրդավարությունը նշանակում է, ես զենք ունեմ, իրավունք ունեմ, ուժ ունեմ, կգամ քեզ կսպանեմ, կոչչացեմ, կթալանեմ, ու դու ոչինչ չես կարող ասել։ Որտեղ եթե անգամ ծպտուն հանեցիր, կասեմ դու ժողովրդավարության դեմ պայքարում ես։ Սա է դրանց հասկացած ժողովրդավարությունը։ Քիչ առաջ ինձ համար մի երկտող կարդացիր, ինչ արտահայտություններ էր եղել այդ դատի ակտի վերաբերյալ։ Արդեն հասրան իշխանության ներկայացիչները իրենց կարծիքը հայտնել կոնկրետ ցեղասպանության ժխտման դեպքերի մասին Հայաստանում եւ մասնավորապես վերջերս, եթե տեղյակ լինեք, հայրապետական դաշնակցությունը Հայաստանում մի օրինագիծ էր մեջբերել, մցրել խորհրդարան, որով կոնկրետ հայոց ցեղասպանության ժխտման դեմ դույժեր սահմանված։ Նախկին արտարադատության նախարար Դավիթ Հարությունյանը, որը ներկայումս խորհրդարական է, դուրս եկա մի առաջարկով, որ 60 օրով հետաձգեն այդ օրինագծի քննարկումը։ Եվ նրա արդարացումներից, այս սա արդեն իր կոնկրետ բառերն են, հետևյալն էր. այս օրենքի ընդունումը կհանգեցնի հայ-թուրքական բանակցություններում լրջագույն խնդիրների թուրքերի հետ։